Տարիներ առաջ, երբ խոսվում էր ճարպակալման եւ ավելորդ քաշի խնդրի մասին, խոսքը գնում էր պացիենտի կամքի ուժի մասին, սննդամթերքի մասին, որը նա օգտագործում էր, եւ երևի թե մի քիչ էլ ծուլության մասին։ Սակայն վերջին տարիներին առողջապահական բոլոր կազմակերպությունները, բոլոր առաջատար մասնագետները խոսում են այն մասին, որ ճարպակալումը դարձել է համակարգային խնդիր եւ, ինչպես իրենք են ասում, ոչ վարակային համաճարակ։ Այդ իսկ պատճառով երրորդ անգամ Մեդպրոգրես առողջապահական հիմնադրամը այժմ արդեն մինիմալ ինվազիվ վիրաբույժների հայկական ասոցիացիայի հետ ձեռնամուխ ենք լինում կառուցել մասնագիտական հարթակ, որը ներառում է հանրային առողջապահության մասնագետներից մինչև բարիատրիկ վիրաբույժներ, ովքեր պայքարելու են մեկ խնդրի շուրջ, այսինքն պացիենտին դարձնել ավելի առողջ եւ ճարպակալման խնդրին տալ համակարգային եւ միջմասնագիտական մոտեցում։